Բարև ձեզ, CVK-ի եթերում այսօր զրուցելու ենք USA Armenia Live եւ Հայ կյանք շաբաթաթերթերի գլխավոր խմբագիր Ափո Չապարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Չապարյան, շնորհակալ եմ, որ եկել եք։ Բարի կալուստ Հայաստան։ Շնորհակալ եմ, բարև բարոն Հակոբյան, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Չապարյան, սկսենք մեր զրույցը ներքաղաքական խնդիրներով, ինչպես գիտեք, ընտրություններն արժևում եւ նախկին եւ ներկա տերակատարները մասնակցելու են այդ ընտրություններին, որոնք կայանալու են հունիսի 7-ին։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ ինքը լինելու է կամ Դաշնակցությունը հայտարարեց, որ նրանք նորից նույն Հայաստան դաշինքով են մասնակցելու ընտրություններին եւ Ռոբերտ Քոչարյանը գլխավորելու է ցուցակը եւ նա էլ վերջերս ակտիվացել է հանրային եւ քաղաքական կյանքում ոդկասթներ են նկարում իր թիմակիցների հետ եւ վերջին ոդկասթի ժամանակ Ռոբերտ Քոչարյանը օրինակ հայտարարեց, որ եթե ինքը լիներ 2021 թվականին հաղթեին ընտրությունները, ապա պատերազմները, որոնք հետո տեղի ունեցան, տեղի չէին ունենա եւ այն աղետները, որոնք Հայաստանը բախվեց 21 թվականից հետո տեղի չէին ունենա, այսպես կմեկնաբանեք, արդյոք հնարավոր էր խուսափել դրանցից եւ ինչ դեպքում էին դրանք հնարավոր, արդյոք Քոչարյանի կառավարման դեպքում իրապես այդպեսի արդյունքներ կգրանցվեին։ Ինձ համար ապշեցուցիչ է միևնույն ժամանակ դադարելի երևույթ է, որ հայկական pedagogiությունը թալանի ենթարկած եւ հայ ասկի եւ հայրենի մեր ժողովրդին աբական արևանքած եւ հայկական pedagogiության հանդեպ միջև այսօր թշնամապար նգրդում ցուցաբերող այս դարերը թերևս ազատության մեջ են եւ ոչ միայն այդ դժբախտաբար իրենց թալանը կօգտագործեն գրտնագի անգամ սեփական ժողովրդի եւ հայկական pedagogiության դեմ մենք պետք է շատ լավ հիշենք այն դարիները, երբ բարոն Քոչարյանը հաղթող հայկական pedagogiության նախագահն էր 1998 թվականից սկսած մինչև 2008 եւ իր հետ իրեն հաջորդող երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, ուրեմն այս անձնավորությունները պատմական առիթ ունեին Արցախյան առաջին ազգագրական պատերազմից հաղթական դուրս եկած հայության, Արցախի հայության, հատկապես Արցախի հայության եւ ամբողջ հայաստանի համար վերջնականացնեին այդ ռազմական հաղթանակը եւ ցերպերում իրականացնեն թիվանակիդական հարթակի վրա եւ ոչ միայն այդ, սակայն այս մարտիկը նաեւ այդ տարիներին Արցախը օգտագործած են որպես ասենք բادرվակ իրենց համար նույնիսկ սպիրկահայության գողոպտելու համար, որովհետև գիտեն, որ ամբողջ արտերկրի հայության ամենադգար գեդը Արցախի հայությունն էր եւ անշուշտ Հայաստանը, բայց այդ ժամանակահատվածին Արցախի պատերազմական գոտի էր ըստ էության։ Այո, եւ մենք նաեւ ականատես եղանք, թե ինչպես իրերը հաջորդ վարչակազմերի օրոք հայկական pedagogiության պաշտպանության բյուջեն թալանվեցավ, տնտեսությունը, ասենք ապօրինի, ասենք մենաշնորհներ իրականացվեցան եւ մենք նաեւ դժբախտաբար ականատես եղանք քրեա օլիգարխիկ մշակույթի զարգացմանը, որը եկավ եւ հասցրեց մեզ այսօրվան 2020 թվականի 44 օրյա պատերազմին աբսուրդ բան է, որ հայկական ռազմական ուժերը, պաշտպանության ինքնապաշտպանության ուժերը այսպիսի խայդարակ աղետալի բարդություն գրեին, անշուշտ ես բազմաթիվ ծառայողների հետ շփում ունեցած եմ, սա առաջին օգտակնությունից չէ թեպի Հայաստան, ես 90-ականներից սկսած եմ Հայաստան գալ եւ իմ աշխատանքները առաջ տանել եւ անշուշտ իմ գաբերը բազմաբիսի են եւ ես պարոն Չապարյան կներեք Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը պնդում են, որ այ եկավ 2018 թվականից նոր իշխանությունները
եւ կազմակերպեցին բանակը եւ փոփոխություններ արեցին սպայական անձնակազմում, հաղթող գեներալներին հանեցին, չնայած ակնհայտ է որ նույնիսկ եթե այդպես է եղել գեներալներին հանել են, ապա նրանց տեղակալները բանակի մարդիկ են զբաղեցրել այդ տեղերը, բայց ընդհանրապես մի քանի կարելի ասել կոսմետիկ փոփոխություն է եղել բանակում ոչ ավելին, այդ սպայական կազմի իմաստով, բայց ամեն դեպքում ասում եմ որ կազմակերպվեց բանակը եւ դա բերեց այդ պարտությանը։ Բացի այդ, նշում են, որ դրա ապացույցը այն է, որ իրենց կառավարման տարիներին 10 տարի Քոչարյանի եւ 10 տարի Սերժ Սարգսյանի բացառությամբ 400-օրյա պատերազմի չի եղել, Ալիևը վախեցել է նրանցից, Ալիևը վախեցել է պատերազմ հրահրել եւ Ալիևը անգամ իր բերանով ասել է իբր փակ քննարկումներից մեկի ժամանակ, որ միջազգային հանրությունը պարտադրում է փակ դռների հետևում իրեն ընդունել Ղարաբաղի անկախությունը։ Ահա այսպես բանակցել են, այսպեսի բանակ են բայել 2018 թվականից այդ ամենը փլուզվել է։ Իրենք արդեն ոչ միայն բանակը գազམ་ակնթած են իրենց դարիներին, այլ նաև հայկական pedagogiությունը գազམ་ակնթած են 2008 թվականից մինչև 2018-ը եւ շատ հետաքրքրական էր եւ ցինիկական որ 2018-ի սկիզբները նախա Սերժ Սարգսյանը փեմագանացված գերբով ուրախությամբ հրաժարական տվավ ըստ երևույթին ինքը գիտեր որ մի բան գդարվելու է եւ արդեն բաց աղբյուրներից հետաքային բարձ հարցավ թե ինչպես Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը գոմ եղած են որ այս 2020 թվականի 44-օրյա հագահայ դերորիստական հարցակման արդիվ հայկական կողմը խայդարակ բարդություն գրե եւ ըստ երևույթին իրենք կներկայացնեն ռուսական դաշնության այն թևը որ գդրուկ հայկական է եւ իրենք չեն նույնիսկ խփնիր եւ ամոթի սկացում ունենալ եւ ընդունել որ իրենք 2020 թվականի 44-ին եւ իրենց հետևորդ այսպես կոչված Ղարաբաղյան գլանի գեներալները տեսանք ինչ արեցին եւ այդ pedagogan քախնիկ չէ բայց հիմա արդեն բաց աղբյուրներ են եւ մեր հայրենի եւ աշխարհասփյուր ժողովուրդը կկարողանա հաստատ իրազեկվել եւ իմանալ թե 2020 թվականի 44-օրյային իրենց հետևորդ գեներալները ինչպիսի թավաջանական կորզունեություն կորզեցին եւ այստեղ pedagogan համար առաջին սպառնալիք ես կտեսնեմ միջև այսօր ըստ երևույթին գարկմը գեներալներ իհարկե այդ ժամանակ շատ ավելի էր նրանց թվականակը իրենք զուգահեռ բացի հայկական pedagoganությունեն ասենք ամսական վճարում ստանալի արդյոք ճիշտ են նաև այն դերեկությունները որ նաև Կրեմլից վճարումներ կստանան ուրեմն ես երբեք պիտի չի զարմանամ թե ինչպիսի ներքին բացահայտումներով վարչապետ Փաշինյանը սկսած է ազատագրել Պաշտպանության նախարարությունը աշխատանքից զրկելով կոռումպացված գեներալներ եւ հատկապես ռսաստրուկ մարդիկ ովքեր գարաշնորթվին հայկական pedagoganության ինքնիշխանությունը անկախությունը պաշտպանունակությունը սաբոտաժի ենթարկելով, որովհետեւ ի վերջո հայկական pedagoganությունը վերածվի ռուսական գուբերնիայի եւ մենք ես անձնապես ոչ միայն գմերժեմ բարոն Քոչարյանի անհիմն դատաբարությունը, այլ ես ինքս կդատաբարտեմ իր ճշմարտության չհամապատասխանող խոսքերը, որ իրականության մեջ իրեն եւ բարոն Սերժ Սարգսյանին պետք է վերակրվի եւ նույնպես եւ այսօրվա ռսաստրուկ այսպես կոչված ընդդիմության Պարոն Չապայան, հավանաբար գիտեք, որ առաջիկա ընտրություններում կարևոր է խաղաղության եւ արժանապատիվ խաղաղության, եթե բնութագրենք ընդդիմության խոսույթով, խաղաղության եւ արժանապատիվ խաղաղության եզրույթների տարբերությունները, օրինակ իշխանությունն ասում է, որ եթե վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ ասում են, որ եթե հունիսի 7-ից հետո իրենք չվերընտրվեն, քաղաքացիական պայմանագիրը չվերընտրվի, ապա մեծ հավանականությամբ կլինի նոր սեպտեմբերյան պատերազմ։ Ընդդիմությունն ասում է, որ ոչ, մենք կգանք եւ խաղաղության պայմանագիրը կվերաբանակցենք,
թրիպը կվերապանակցենք եւ մենք չենք գալիս պատերազմի, ուղղակի գալիս ենք երաշխավորներ ներգրավելու համար, որովհետեւ առանց երաշխավորների հնարավոր չէ խաղաղություն։ Ռոբերտ Քոչարյանը մատնանշում էր Կիպրոսի օրինակը, երբ նշում էր, որ երաշխավորները աշխատել են։ Արդյոք, պարոն Չապայան, այդ ընտրությունները հունիսի 7-ի այդքան կարևոր են խաղաղության եւ պատերազմի տեսանկյունից, եւ արդյոք պնդում այն, որ իշխանություններն են անում, որ հունիսի 7-ից հետո, եթե քաղաքացիական պայմանագիրը չստանա համանadrական մեծամասնություն, ապա պատերազմը ավելի հավանական կդառնա։ Ես միանշանակ կողմ եմ այն քաղաքարին, որ իշխանությունները, որ այսպիսի ծանր ճակատագրական պատմական խաչմերուգին հայկական pedagogian լինել չլինելը նժարի մեջ դրված էր ամեն տեսակ կորձիկագազմ օգտագործեցին դվյալ պայմանների հիման վրա եւ ներկա պայմանների հիման վրա պետք է ասել որ այս խաղաղությունը արժանապատիվ խաղաղություն է ինչու որովհետեւ հայկական pedagogiությունը արյուն լվա վիճակի մեջ էր արդեն 2020 թվականի 44 օրյային երբ մեծականակ արդակին թավատության եւ ներքին թավաճանության զոհ գնացին մեր արժանավոր երդասարտուիները, որոնք իրենց կյանքը նվիրաբերեցին հայկական pedagogiության ինքնիշխանության եւ անկախության բարձր իդեալի համար եւ նաեւ մենք ունեցանք հազարավոր վիրավորյալներ, ուրեմն այդ բանը մեր ժողովուրդը, մեր հայկական pedagogiությունը, եթե ավելի լավ վիճակի մեջ լար, եթե իրենք հայկական ինքնապաշտպանությունը սաբոտաժի ենթարկած չլային, մենք նվազագույն գորուստով պիտի դուրս գայինք եւ պիտի նույնիսկ պետք է բնթել ես գոմնագից եմ բազմաթիվ զրուցակիցներու, ովքեր գտնեն որ նույնիսկ հայկական կողմը կարող էր հակառակ որ տեխնիկա գար, ասենք ԱԹՍ-ները անօտաչու թրջող սարքերի տեխնոլոգիան բավականին հզոր կերպով կգերարվեր, հակառակ այն բոլորին պետք է ասել որ հայկական կողմը ռեալ շանս ուներ հաղթական դուրս գալու, որովհետև մենք նկատի պետք է ունենանք, որ ինչպես Սյունիքը, նույնպես եւ Արցախը, որպես լեռնային ամրոցներ ոչ մի ռազմոթանավներ կամ ԱԹՍ-ներ այդքան կորձնական չեն կարող լինել, որովհետև թաշտային, ասենք, բայց ճեղքումը եղավ Ջաբրայելից, որը ավելի հարթավայրային է եւ այդպես ստացվեց Ադրբեջանի մոտ։ Այո, բայց միան այդքանը կկարողանային, անալ անշուշտ մեղսակցությամբ եւ թավաճանությամբ մեր ներքին ռուսաստրուկ գեներալներին այդ մեկը իրականացավ, մենք արդեն տեսանք ինչպիսի փրկարարական աշխատանք տարին Արցախը փրկելու համար ուրեմն տեսանք ինչպես Արցախը փրկեցին հիմա այսօր այսպես կոչված ընդդիմություն ես իրականության մեջ ներկա ընդդիմությունը ցավիսիր չեմ ընդունում որպես լեգիտիմ ընդդիմություն որովհետև այս ընդդիմության խոշոր հատվածի դերը Նոբարաշինի քրեակադրողական հիմնարկում է ցավիսիր Եվ ցավիսիրտ երբ հայրենագիցներ ես ալ իրենց երթին հարց կուտա եթե ինչպես կբադայի որ հայկական pedagogiությունը թալանած հին քողապետական հին ռեժիմական քողապետականները այսպես ազատության մեջ են եւ ոչ միայն ազատության այլ նաեւ գմասնակցին ընդրություններին սա արդեն абսուրդ բան է անշուշտ ադալ ուրիշ թեմա է որ թադա իրավական համագարկը թերևս չի ազատագրված եւ հույսով որ թադայրավական համագարկն ալ մի օր լիագադար գերբով կկործե որպես անաչար անգախ միավոր եւ այս ներքին թալանչիներին իրանց դերը ցույց կտա Պարոն Չապարյան իշխանությունը պնդում է որ հաստատված խաղաղություն կա ներողություն մի քիչ առաջ ծեր հարցի մեջ շատ կարեւոր հատված մգար թրիփի մասին հենց դա է ասում այո թրիփը ոչ մեկեր հագաբեդական հագահայկական դրամատություն ներկայացնող հատված ունի իրենք ցույց թողան այն հատվածը քրավոր եւ ոչ թե անանք ենթադրություններու հիման վրա
որովհետև մենք այստեղ ըստ երևույթին այսօրվա ընդդիմության կարևոր հատվածը փախտակուշակությամբ կսպաղվի։ Մենք պետք է ռեալ փաստերով իրար հետ առնչվենք եւ փաստերը ներկայացնենք եւ հանրությունը ճիշտ կողմնորոշվի եւ պետք է ասել որ փոխնակա JD Vance ճիշտ ասավ որ 99 տարվա համակորձակցության եւ ամերիկյան եւ հայկական միադեղ ամերիկյան եւ հայկական ընկերության դնորինության ներքո փանեցնելը առանց ոտնահարելու հայկական pedagogical հողային ամբողջականությունը եւ առանց խափանելու Հայաստանի հարավային թարբած Սյունիքի վրայով գապելու Իրանի հետ եւ մեծն միջինարևելքի հետ։ Հիմա պարոն Չապյան կներեք, այդ համատեքստում ընդդիմությունից որոշ դերակատարներ, օրինակ Հակից Լևոն Զուրաբյանը, Էդմոն Մարուքյանը նկատել եմ իրենց դեպքում հատկապես բառացի են ասում, որ այդ թրիփով կասկածի տակ է դրվում Իրանի հետ մեր ունեցած սահմանը եւ որ այս ճանապարհի վրա իրավասություն են ունենում ամերիկյան կազմակերպությունները եւ այդտեղով ցանկացած այլ ենթակառուցվածք կառուցելու համար օրինակ, եթե օրինակ ուզենք մենք հյուսիսից դեպի հարավ օրինակ երկաթուղի կառուցել, ապա այդ ժամանակ մենք, քանի որ դրանք հատվելու են թրիփին, մենք խնդիրներ կունենանք եւ իրենք կարող են թույլ չտալ մեզ եւ այսպիսով կասկածի տակ է դրվում Իրանի հետ սահմանը, որը նաեւ Լևոն Զուրաբյանը պնդում է, որ մի քանի կիլոմետր, 20 եւ այլոց կիլոմետր առանձնացված տարածք է լինելու։ Դա աբսուրդ բան է, անհիմն զրբարդություն է, բարձրապես որովհետեւ իրենց թշփախությունը այն է, որ իրենք իշխանավորները չէին այդ ժամանակահատվածին, երբ թրիփը իրականացավ։ Այդ է իրենց ցավը։ Իրենց համար խորակույն ցավը կրեդիտը վարգը գբատկանի ներկա իշխանություններին եւ ներկա իշխանությունները պետք է ասել պետք է շնորհավորեմ այն փաստը որ պատմական փաստը որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի երագոմ այսպես կոչված համացանակրի հաջորդող օրերին հագարակ որ այն ժամանակվա արդեն ռուսաստրուկները մեծ աղմուկ բարձրացուցին եւ ներխուժեցին ասկային ժողով եւ pedagogan կառույցներ հույս ունենալով որ գտաբալեն կառավարությունը ես պետք է շնորհավորեմ բարոն Փաշինյանին եւ ներկա իշխանության բոլոր ղեկավար շրջանագին մաս կազմող անձնավորություն եւ շարքայիններին ովքեր համար երբով ուրեմն կանգուն մնացին եւ 2021-ի հունիսի ընդդիմություններուն ժողովուրդը արդեն իր ասելիքը ասավ եւ երբ ժողովուրդը իր ասելիքը ասավ քվյա դուպի միջոցով մենք արդեն ագանադես եղանք հին ռեժիմականների հերթական բարդությանը եւ որոնց հերթին իրենց ամիջական կորձագից հայաստանյաց արաքելական եկեղեցին բռնազավթած Քարեքին Բգդրիչ Ներսեսյանի Մոսկվայի եզրած որ նաեւ զանոթ է KGB կորձակալ Գարո Ներսեսյանի եւ իրենց Ամերիկայի ագնարու կորձընկեր partner Հովնան arczepiskopos Տերդերյանի գողմե ղեկավարվող կամ թալանվող կամ սխալ նվադակների համար օգտագործվող հայաստանյաց արաքելական եկեղեցու մեղսակցությանը շարաչուն որպես ապտակ 2021 թվականի հունիսի ընդդիմություններին բոլորն լսացան իրենց արժանի պատասխանը եւ ես կխորին որ 2026 թվականի շուրջ 2 ամիս յետ կգայանալիք համապետական ընդդիմություններին մեր հայրենի ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ընդրություն կատարի հայկական pedagogical ինքնիշխանության, անկախության, տնտեսական փառքավաճման, սոցիալ արդարության զարգացման, թադայրավական համագարքի առավել ուժեղացման եւ պաշտպանունակության օգտին, թե եւս մեկ անգամ պիտի գրկնվի 1920-ի անչափահասիկ գործընթացը, երբ հայկական pedagogical գործրեց անկախությունը 1918-20-ի Հայաստանի դեմոկրատական հանրապետությունը եւ հիմա նժարի թրված է եւ ժողովուրդը պետք է ընտրե կամ
հայկական ինքնիշխան pedagogian հավերժությունը կամ ռուսական գուբերնիայի այլընտրանքը, որ այն ժամանակ արդեն շատ հստակ է։ Պարոն Չապայան, կա այդպիսի ռիսկ, ռեալ ռիսկ, որովհետև ընդդիմությունը պնդում է, որ սրանով ուղղակի իշխանությունները տերորի են ենթարկում մարդկանց եւ արհեստական եւ մտածածին թեզեր են առաջ քաշում, թե պատերազմով սպառնալով, թե ձեր նշած պետականության կորստով սպառնալով եւ այս վտանգները իրական չեն։ Դժբախտաբար ներկա հայկական pedagogiությունը թիրախավորված է համագարկված շատ ուժեղ հիբրիդային պատերազմով, որը կգարավարի Կրեմլը եւ այդ հիբրիդային պատերազմին մաս կգազմի արդեն հիմա դժբախտաբար տրադիցիոնալ ուղագի եւ անուղագի գաշարադվությունը, բայց ոչ միայն այդ, ինչպես որ ես նախապես բարձրացնած էի եւ շնորհակալ եմ, որ Հայաստանի իրավաբան մարմինները աշխատասիրությամբ այդ մասին իրենց փաստերը ներկայացին, թե ինչպիսի համագարկված կերպով Ռուսաստանապնակ ռուսաստանցի, սակայն հայկական քաղաքացիություն ունեցող օլիգարխներ կորձի մղված են, որ Ռուսաստանապնակ Հայաստանի քաղաքացիներ, ովքեր երկար ժամանակ է Հայաստան գայք չեն ապրած, բայց ներխուժում կազմակերպեն եւ հունիսի 7-ի 2026 թվականի համապետական ընտրություններին էական ասացություն փանեցնեն եւ դաբալեն ոչ միայն ասենք Հայաստանի անկախ Հայաստանի իդեալով առաջադրանքով երազանքով առաջնորդվող հայրենի ժողովրդին եւ աշխարհասփյուր ժողովրդին, այլ նաեւ ամեն կերպ դաբալելու եւ ամեն կերպ վերստին ուրեմն հայկական pedagogiությունը 1920 թվականի նման գուբերնիայի ճանապարհը առաջնորդելու։ Պարոն Չապայան, դուք մեջ բերեցիք համարյա արտաքին տախուզական ծառայության տված ինֆորմացիան, որ երրորդ երկրից, չնշվում Ռուսաստանից, որ երրորդ երկրից այդպիսի քաղաքացիների են փորձում բերել կոնկրետ ուժի քվեարկելու համար, խոսքը Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստան կուսակցության մասին է, եւ դրա համար ուզում եմ խոսենք նաեւ իր ստեղծած կուսակցությունից եւ ընդհանրապես Սամվել Կարապետյանից, շատ են քննարկումները, որ ինքը Ռուսաստանի մարդն է, Կրեմլն է ուղարկել հատուկ հանձնարարությամբ եւ այլն, բայց իրենց գործողություններով փորձում են ցույց տալ, որ իրենք արևմտյան ստանդարտներով երկիր են ուզում կառուցել, օրինակ, չգիտեմ, իրենց փաստաբանական թիմում Ռոբերտ Ամստերդամին ներգրավելով, Իսրայելից հատուկ մասնագետ ներգրավելով, որպեսզի ցույց տան, որ տեսեք, մենք արևմտյան փորձն ենք բերելու, մենք Ռուսաստանի մարդը չենք, կա ռուսական բանի հետ կապ չունենք։ Շատ ծիծաղաշարժ երևույթ է, բայց միևնույն ժամանակ լուրջ, բավականին լուրջ, պետք է սկոներ լանք բոլորս ալ, իհարկե այդ փաստը գմնա փաստ, որ ոչ միայն իրենք գաբավինին ամերիկյան բրենդինգին, որովհետև իրենք քաչ տեղյակ են, որ ոչ միայն հարավային Կովկասի պետությունների ժողովուրդները, հասարակությունները արդեն խոշոր չափով, արդեն իրենց կենցաղով եւ կորզելացիով ինտեգրացված են ազատ աշխարհի հետ եւ հատկապես արևմուտքի հետ, այլ նաեւ Ուկրաինայի, Մոլդովայի, արդեն Լեհաստանը վաղուց է Բալտյան երկիրների, ուրեմն ինչպես կտեսնեք, եթե աշխարհագրական քարտեզը դիտենք, պիտի նկատենք, որ սկանդինավյան երկիրներից միջև հարավային Կովկաս սա ժողովրդավարության գոդի է, ժողովրդավարության օղակ է, որ հետս հետե պիտի ուժեղանա եւ ժամանակը մեզ հասցած է այն գետին, երբ արդեն նույնիսկ ռսաստրուկ ընտիմատիրները չագերդյալ ընտիմությունը սկսած են օգտագործել Ամերիկայի բարի անունը, բարի վարկը եւ հիբրիդային պատերազմին իմիջայլոց նաեւ ես իրազեկվեցա այն փաստի մասին, որ նույնիսկ Կրեմլի կողմէ ամերիկյան իբրև թե ամերիկյան հրադարագություն թողարկված է ինի բաց Դաշիր Սամոներին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին եւ այդ ամբողջ ռսաստրուկ ջամփարի օգտին նկատունք թերթերը որ այո թերթերը որ կդարածեն եւ դա էլ հիբրիդային պատերազմի մեկ մաս կգազմե եւ նաեւ մեզ գուշե թե իրենք ինչքան փուշմանած պետք է ըլլան
որ իրենց ճակատագիրը գաբած են հագահայկական այն գրեմլի այն թևին, որը վերջին տարիներին ինքնաբացահայտման ղարքով ամբողջ աշխարհի հայության արչև ինքնին խայտարակեց եւ 2020 թվականից առաջ ես դժվար թե պատկերացնեի որ օրը կարող է կա եւ ես այսպես հրաբարակային ելույթ ունենամ այս մասին սակայն 2020 թվականի 44 օրյայի միջազգային թավադությունը եւ թավաջանությունը ես պետք է կորցածեմ ճիշտ բառը թավաջանությունը Հայաստանի Հանրապետության երկարամյա դաշնակից Ռուսաստանի Դաշնության հանցինս Ռուսաստանի Դաշնության պետք է ասել որ այո արդակին թավատություն եւ թավաջանություն եւ մեր ներքին թավաջանները հին ասենք ռեժիմականները ռուսաստրուկները արդեն հիմա գլխի ընկած են որ եթե իրենց ցևիստական մշակույթով առաջ գնալով եթե իրենք չցևանան նաև արևմուտքի մարդը ուրեմն դանուլ են դալու սակայն ըստ երևույթին Հայաստանի Հանրապետության քաղաքացին ըսկոն է գիտե զանազանել եւ 2026 թվի Հայաստանի քաղաքացին նույն քաղաքացին չէ ինչ որ գար 1991 թվին 98-ին 2008-ին նույնիսկ 2014-ին պետք է ասել եւ ես ուրախ եմ արձանագրելու որ Հայաստանի ներս մենք ականատես ենք Հայաստանի քաղաքացու ինքնիշխան հոգեգերդվածքի զարգացմանը դե ակնհայտորեն ձեր նշած թվականների այդ քաղաքական process-ները մարդկանց թրծեցին, ուսուցանեցին, փորձ տվեցին եւ ակնհայտորեն Հայաստանի քաղաքացիները քաղաքականապես ավելի գրագետ են դարձել, նույնիսկ զգում են ինչ է կատարվում, բայց այդ ֆոնին Նարեկ Կարապետյանը, պարոն Չապարյան, պնդում է, որ Հայաստանում 37 թիվն է ձևավորվել, որ քաղաքական հետապնդումների շարան է սկսվել, որ բռնաճնշումներ են, ընդդիմությանը հետապնդում են, անգամ եկեղեցականներին են կալանավորում եւ դրանք արվում են բացառապես քաղաքական պատվերներով, այնպես որ ինչ դեմոկրատիայի եւ ինչ արժեքների մասին է խոսքը։ Ներողություն 1937 թիվը ձևավորվեց հոկտեմբեր 27 1999-ի չարապաստիկ եղելություններից ամիջապես յետքը մենք ականատես եղանք 2008 թվականի մարտի 1-ի ամեն քաղաքացիների սպանքը եւ անշուշտ 98 թվականի 27-ի pedagogan ղեկավարության գլխադումը նույն ինքն բարոն Քոչարյանի օրոք եւ բարոն Սերժ Սարգսյան այն ժամանակ ներքին գործոս նախարարն էր, եթե չեմ սխալվի, ուրեմն 1937-ի ստալինյան մշակույթը արդեն իքորց տրված էր բարոն Քոչարյանի եւ բարոն Սերժ Սարգսյանի օրոք, թեգուզ իրենք այնպես մգծեցին, որ հայկական pedagoganությունը ժողովրդավարություն է, սակայն մենք գիտենք ինչպիսի սոցիալ անարդարության զոհ կացած է մեր ժողովուրդը եւ նաեւ այսօր պետք է ասեմ, որ իրենց օրոք էր, որ սփյուռքահայ սրդացավ հայրենագիցներ, երբ Հայաստան ժամանած էին ներդրումներ իրականացնելու, որբեսի հայկական տնտեսության փառքավաճման իրենց Շահ Ռանձնավորը, Լիսի հիմնադրամը, Կարմիր խաչի ոչ միայն նրանք, այլ նաև անհատ գործարարներ, որոնք թալանի են թարգվեցան։ Ուրեմն եւ նաև մենք ականատես եղանք նույն 1937 թվականի քրեա օլիգարխիկ մշակույթի օրով, երբ սփյուռքը թրվեցավ գտան գովիդեր եւ մենք ականատես եղանք Հայաստան հիմնադրամի միջոցները թալանելը եւ ամենավատը ասենք թաժանը այն էր որ հայկական բանակը թալանեցին եւ այն առողջ մտածող քաղաքացին անարդար քրեական եւ անհիմն քրեական հետապնդումների ենթարկեցին եւ մենք այն ժամանակ է որ մենք ունեցանք քաղաքական փանդարգյալներ եւ ոչ հիմա եւ բարոն Նարեկ Կարապետյանը պետք է լավ իմանա որ
իր սդափանություններով նույնիսկ իրեն ընձեռված է այն իրավունքը իր կյանքը շարունակելու հայկական pedagogiություններ, սա կնշանակի հզոր ժողովրդավարություն եւ որտեղ կարելի է այս դարաշրջանի մեջ քաղաքացին խոսի պետության ղեկավարին մասին անհիմն եւ վիրավորանքներ արձակե եւ շարունակե ազատության մեջ մնալ նույնը ինչ որ կկատարվի այսօր ասենք Եվրոպայի մեջ Ամերիկայի մեջ երբ մարդիկ հանդես կգան նահանգային քննադատելով նույնիսկ վիրավորական խոսքեր ասելով բայց մնալ ազատության մեջ սա կնշանակի որ հայկական ժողովրդավարությունը հզորացման ճանապարհին է եւ այնքան հզոր է որ նույնիսկ թույլ կտա Նարեկ Կարապետյաններին որ աջեցնեն Պինոկիոյի քիթի երկայր այդ դարբերակը իրենց սդափանություններով Շնորհակալ եմ պարոն Չապարյան Ես եմ շնորհակալ CVKM-ի եթերում Ափո Չապարյանն էր ցտեսություն իսկ դուք բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին լայքեք այս տեսանյութը եւ տարածեք այն կհանդիպենք Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար